ասենք ձեզ որպես բոլորի, որ չասեք ինչ որ մեկն է։ Հարգելի պարոն քաղաքապետ, ի պատասխան Երևանի գլխավոր պողոտայի կողբացի մաշկոց հատվածի կանաչ տարածքում իրականացվող շինարարությունը հիմնավորող հաստատությունները ստանալու վերաբերյալ մեր հարցմանը սույն թվականի փետրվարի 17-ին Երևանի քաղաքապետարանի իրավաբանական վարչության պետ պարոն Առաքելյանի կողմից մեզ է հանձնվել հաստատությունների փաթեթ, որի ուսումնասիրության արդյունքում արձանագրում ենք հետևյալը։ Հողային օրենսգրքի 76-րդ հոդվածի համաձայն համայնքների սեփականությանը պատկանող հողամասերը վարձակալության կամ կառուցապատման իրավունքով կարող են տրամադրվել միայն հողերի օգտագործման սխեմաներին և գլխավոր հատակագծերին համապատասխան։ Երևանի գլխավոր հատակագծով և կենտրոնի գոտիավորման նախագծով գլխավոր պողոտայի կանաչ տարածքի մաշտոց կողբացի հատվածում կառուցապատման որևէ ծրագիր նախատեսված